Ամբողջությունը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, ողջունում եմ սպիկերներին, ողջունում եմ հեռուստադիտողներին, այո, կազմակերպված եւ ասեմ ձեզ ավելին, կազմակերպված էր ոչ թե 2018 թվականին, այլ կազմակերպված էր բավականին երկար ժամանակ, եթե լինենք ավելի հստակ, ապա 90-ական թվականների վերջից, սկսած մինչև 2018-ի վերջը, մենք գիտենք, որ Հայաստանի Հանրապետությունում եւ ոչ միայն Հայաստանի Հանրապետությունում հետխորհրդային տարածքում գործում է մինչ այսօրս, որը հիմա ձևափոխման փուլի մեջ է, այսպես կոչված soft power կամ փափուկ ուժի հիմնական կենտրոնների, ազդեցության կենտրոնների, մարդկանց վրա ազդելու, այն մարդկանց, ովքեր մեզ նայում են եւ նույնիսկ շատերը կհրաժարվեն ընդունել այն պահը, որ իրենց վրա ազդում են, բայց դա մեխանիզմ է եւ մարդիկ իրականում այս պարագայում մեղք չունեն։ Մեղք չունեն, որովհետեւ դա հոգեբանական տերորի, այլ կերպ ձևակերպել սա չի ստացվի, հոգեբանական տերորի, տեղեկատվական տերորի հետևանք է, հիմք է այն ամենի, ինչ մեզ մոտ կատարում է։ Տեսեք, մենք խոսում ենք իլյուզիաներից, չէ՞, ամենակարևոր իլյուզիան նա է, որ ըստիս մենք, ես ի նկատի ունեմ թե հեռուստադիտողներին, թե մեզ բոլորիս, մենք ինչպես ասեց պան Հովանեսյանը, ինչպես ասեց պան Շարմազանովը, Տիկին Էլիբեգովան, մենք հրաժարվում ենք դուրս գալ այն մտածածին հատուկ գծված շրջանակներից, որոնք մեզ համար գծել են, ասել են այ էսա, ու սրանից դուրս մենք ոչ թե չենք կարում դուրս գանք, այլ մենք չենք կարողանում ձևավորել, ինչպես ասեց պան Հովանեսյանը, զերծ մնալով այդ տերորից, հա, տեղեկատվական միջավայր չի ստացվում։ Ինչի համար չի ստացվում, շատ պարզ պատճառով, կներեք, իսկ մի հարց տամ, քանի տարի ամիս չէ, տարի հասարակության մեջ գծվում էր այն ֆեյքը, որ Հայաստանի խնդիրների մեջ մեղավոր է պայմանական Ղարաբաղը, քանի տարի, երբ որ մենք պարզապես առնչվում էինք այն մարդիկ, ովքեր տեղեկատվական դաշտում էին, մենք մեզ նույնիսկ խոսած ասնենք, դե լավ, ինչ ուզում ա թողանեն, մեկ այլ ժողովուրդը ձեր չի խափեն, էլի հնարավոր չի, տենց չի արգելի գործ, ընկերներ, եղել ա մինչև 2018 թիվը, նույնիսկ հեգնանքով ենք վերաբերում, ասում ենք, դե լավ, սրանք դեբիլ են, որ կարծում են, որ մեր ժողովրդին կարելի ա խափել, ոչ, ստացվեց, այո, ստացվեց, եւ այստեղ նույնիսկ Նիկոլ Փաշինյանի իշխանությունների, դա չի խնդիրը, ինքը ավելի խորքային է, իրենք ընդամենը պրոյեկտ են այդ պրոցեսի, ընդամենը իրենք պրոյեկտում են այն ամենը, ինչ դրվում էր մարդկանց մեջ դպրոցից մինչև իրենք ինստիտուտ ավարտեցին։ Ներողություն եմ խնդրում, այսօր Telegram-ի ալիքներում օրինակ ինֆորմացիա էր գնում, որ եթե չեմ սխալվում, վաղը ցուցադրվելու է մի ֆիլմ, որը վերաբերելու է Բելոռուսիային եւ ամենայն հավանականությամբ ունի հակաբելոռուսական ուղղացություն եւ այլն։ Սա էլ է արդյոք այդ գործիքներից, թե դիտարկենք այլ տեսանկյունով դա։ Միանշանակ, միանշանակ, եկեք ամենասկզբից հասկանանք մի հատ շատ կարևոր դրվակ։ Երեք հարց, որի պատասխանը, տեսեք, որովհետև հիմա ավելի քան համուզված են, կրկին փորձելու են մանիպուլացնեն եւ թեման շեղեն, այսինքն երեք պարզապես հարց, Բելարուսը դաշնակիցն է Հայաստանի թե ոչ, մեկ, երկրորդ, չէ, դաշնակիցն է թե ոչ, եկեք հասկանանք, եթե մենք ասում ենք դաշնակիցն է, չէ, դա այն պարագայում, հեսա ես կվերադառնամ այն ցավոտ թեմաներին, որի մասին շատ է խոսվում, եթե դաշնակից է, ապա այդ կարգի, գիտեք, սա նույնիսկ հակաբելարուսական չի, եկեք ճիշտը խոսանք, երրորդ երկիրը Հայաստանի Հանրապետության տարածքում խրախուսում է Բելարուսիա եւ Հայաստանի ճակատ-ճակատ իրար խփելը, մարդիկ կարան հիմա որ դիտում են, ասեն, գիտես ինչ կա, բայց մենք ունենք հարցեր Բելարուսիայի հանդեպ, այո, յուրաքանչյուր, նորմալ է որ պետությունները ունեն հարցեր իրար հետ, նույնիսկ կարողա շատ փշոտ հարցեր,
Բայց այդ հարցերը ո՞նց են լուծվում։ Ուրեմն եթե տեղյակ չեն, ես բազմաթիվ տեղյակ պահեմ։ Ոչ թե երրորդ պետության խաղադաշտ ես դառնում, ոչ թե երրորդ պետության ձեռքում խամաճիկ ես դառնում, այլ քո դաշնակիցն է հայտարում է, չի ասում ես Բելարուսիին դաշնակիցն է, հա խնդիրներ կան, լիքը դժգոհություններ, հա ինչ որ տենց կան, հա գնացեք Բելարուսիա, նվազագույնը կարա կանոնը փոխեք, ուրիշ պետություն դրեք, գնացեք Բելարուսիա, ուղարկեք արտաքին գործերի փոխնախարարա, չգիտեմ, տարբեր գերատեսչությունների գնացեք, նստեք, ասեք, ընկեր, մենք դաշնակից ենք, եկեք հասկանանք ինչով է պայմանավորված ձեր քայլերը, որոնք միգուցե հայկական կողմի դուրը չեն գալիս, հավատացնում եմ ձեզ, երկխոսության դեպքում բոլոր խնդիրները հնարավոր է լուծել, սուտա ով պնդում է հակառակը, ավելի հեշտ է մարդկանց հույզերի վրա խաղալ, հույզերի վրա դարձնել Հայաստանը երրորդ երկրների համար փորձադաշտ, մի հատ լավ հայերեն խոսք կա, ասում է, որ սա ժողովրդական լեզու, ասում է, խալխի կռվի տակ, ասում է, գցում են գետնին, ասում է, ու քեզ սկսում են ծեծել, ինչի համար մենք կամովին գնում են գետնին, ես մի հարց եմ ձեզ տամ, ինչ ձեզ թվում այդ հակա ֆիլմը, որ ցույց տվեցին, Բելարուսը իր դիրքորոշումը փոխելու է, հա Հայաստանի հանդեպ, հա, իսկ կարող է հակառակ պրոցես, իսկ կարող է հատուկ արվում, որ հակառակ պրոցես լինի, իսկ ասեմ ձեզ, ֆիլմը ֆինանսավորվել է, եթե չեմ սխալվում, Էստոնիայի կինոյի տան կողմից կամ կինոյի կենտրոնի կողմից, որքանով տեղյակ եմ այնտեղ, հա, հա, չէ, դե ինքը ակնհայտ, պրոպագանդիստական, պրիմիտիվ, ես դիտել եմ այդ ֆիլմը, դե մասնագիտական պտի նայեմ անպայման, հա, դե գիտեք, գալիս է տեղեկություն համացանցում, պտի միշտ հասկանանք, թե ինչ է կատարվում հետ խորհրդային տարածքում, մի խոսքով, նայել եմ սարսափելի, պրիմիտիվ, գիտեք, շշակից ներքև մակարդակի մի ինչ-որ ֆիլմա սիրոպատ ուշադրություն, ոնց են մարդկանց բանանում, պտտացնում, ուրեմն տղա և աղջիկ սիրահարվում են իրար հետ, դուրս են գալի Մինսկի փողոցներում և ընգնում են այդ դաժան ոստիկանության ձեռքի տակ, պատ սիրո պատմություն, ստանդարտ, և վատ, չգիտեմ, պետություն և ոստիկանություն, սա պրոպագանդիստական ֆիլմ է, որը ծայրից ծայր ոչ մի բան մեջը չի կրում, բացի այսպես կոչված փափուկուժի soft power-ի գեներացմանը, հակա Բելարուսական։ Նկարել են, մենք գիտենք արևմուտք, արևելք, պատերազմա գնում, իրանք իրար հետ խնդիրներ ունեն, չէ, հարցեր ունեն, բայց կներեք, ինչի համար մենք Հայաստանի Հանրապետությունը, մեր տարածքը, մեր տունը այս վիճակում, որ ով գիտի, կոլեգաները խնայում են մեր հեռուստադիտողների նյարդերը, բայց ես կասեմ, ով գիտի կա, որ 10 րոպե հետո, իսկ հավանականությունը 50%-ից ավելա, ռազմական հարված լինի Հայաստանի Հանրապետության քաղաքներին, ռակետներով, օրինակ, և այս պարագայում բերել և արևմուտք, արևելք ճակատ-ճակատ կռվացնել Հայաստանի տարածքում, քո նվազագույնը դե յուրե գործընկերոջ և դաշնակցի հետ, նվազագույնը դե յուրե, տեսեք, ասում եմ, այսօր ես լամ ես ինֆորմացիան ընդհանրապես Ատելեգրամյան արիքներից ստացվել, ըստ ձեզ դա պետության թե որևէ այլ ուժերի, տեսեք, ըստ օֆիցիալ տվյալների մասնավոր կազմակերպված ինչ-որ ուշադրություն, կինոյի տանը մասնավոր կազմակերպված ինչ-որ միջոցառում է, և այս պարագայում մի շատ կարևոր հարց է ծագում, առաջինը, եթե իշխանությունը տեղյակ չի, փաստորեն կարող է վաղը մասնավորը բերի Ադրբեջանի մեծարող կինո սկսի ցույց տալ, հա կամ Ֆրանսիայի դեմ օրինակ, օրինակ, եթե պետությունը տեղյակ է, խնդրում են թող հեքիաթներ հիմա ոչ ոք չպատմի ժողովրդավարության մասին, եթե գործընթաց է տեղի ունենում, որը վտանգում է Հայաստանի Հանրապետության ազգային շահերին, ստեղ Բելարուսի խնդիրը չի բնավ, մեր խնդիրն է, վտանգում է ազգային շահերին, պետությունը լավ էլ
այս իշխանությունները լավ էլ ունեն ծերից է բոլոր մեխանիզմները եւ հմտությունները ինենց իրավիճակը ստեղծեն, որը այդպես վիճակ չլինի, որ չլինի հակա իրականում հակա հայկական, որտեղ սա հակա հայկական է, այստեղ Բելարուսիան կապ չունի, որտեղ Բելարուսիան վերցրել է պայմանական Հայաստանի Հանրապետության թշնամիները, գիտեմ, որ Հայաստան եւ Բելարուս հարաբերությունները փշոտ են։ Ինչ են անում թշնամիները։ Թշնամիները իրավիճակ են ստեղծում, երբ որ փշոտ իրավիճակը սկսում է ավելի սրվել, մարդկանց խաբելով, կրկին անգամ մարդկանց ենթագիտակցության վրա ազդելով, որ դավայ տեսեք, մենք պատասխանեցինք, ինչին դուք պատասխանեցիք, տակից էլի, որտեղ պետությունն ասում է, ես գործ չունեմ, սա մասնավոր ինչ-որ բան է, ինչին դուք պատասխանեցիք, բա որ վաղը ես հարց եմ տալիս, բա որ վաղը նույն Բելարուսիայում ադրբեջանցիները հակահայկական ֆիլմ ցույց տան, ինչ էր այսով է գնալու դիմեք Բելարուսիայի դեսպանատուն կամ չգիտեմ Բելարուսիայի իշխանություններին, որ ասեք այդ սուտը ցույց տի դու, ինչ էր այսով է գնալու, այո պետք է գնալ, պետք է նույնիսկ ամենափշոտ, ամենածանր, ամենադաժան, ինչու ոչ, ամենաանհասկանալի, դա մեզ համար անհասկանալի, վերևները դե հաստատ ինչ-որ մի շփում ունեն, չէ՞, այդ իրավիճակները գնել, նստել եւ խոսել, խոսել, աշխատել, աշխատել եւ խոսել։ Պան Հովանեսյանը ասում է միջավայր պետք է ստեղծվի։ Պան Հովանեսյան, տեսնում եք ինչ միջավայր է ստեղծվում։ Հա՞։ Շուտ աբսուրդ է։ Ես պարզապես հասկանում եք, խոսք չեմ գտնում, որովհետեւ այս պարագայում էլի եմ կրկնում Բելարուսների խնդիրը, չէ՞, այո, կան խնդիրներ, բայց այդ խնդիրները պետք է լուծվի։ Դու գնում ես այդ խնդիրները լուծելու տեղը խամաճիկ ես դառնում երրորդ պետության համար, որը քեզ էլի ճակատ-ճակատ պատերազմական իրավիճակում, որ 10 ռուբլետո կարող է խփել։ Ավելի են պատասխանում իրավիճակը։ Լավ, վերադառնալով իլյուզիաներին, ի վերջո խոսվեց այն մասին, որ պետք է ստեղծվի մտնոլորտ, որը նաև կբերի առաջնորդության, այսինքն մտնոլորտից է, որ ձևավորվում են առաջնորդեր, առաջնորդներ, ովքեր տանում են հասարակությանը իրենց ետևից։ Պարոն Հովանեսյանը խոսեց մենեջմենտի մասին, հիմա կուզենամ ձեր տեսակետը, ի վերջո ինչ քայլեր պետք է արվեն, որպեսզի մենք կարողանանք հասարակությանը եւ ոչ միայն հասարակությանը, իլյուզիաներով ապրող տարբեր ուրեմն խմբերին հանել այդ իրավիճակից։ Տեսեք, մենք ունենք, մենք էլ ունենք իլյուզիաներ, մեր իլյուզիան, հանձինս իմ, հա, իլյուզիան նայեր, որ ես համարում եի, որ մարդիկ չեն ընդունում այն իրականությունը, որը կա, չեն ընդունում, որ թուրքը, թուրքական գնդացիները, թուրքական, ես սխալվեցի, ադրբեջանական չէ, թուրքական գնդացիները նայում են կապանի, կապանցիների, սիսյանցիների, ջերմուրցիների, վարդենիստիների, կովիսեցիների պատուհան, տան պատուհանի մեջ, երեխաների, ննջասենյակների մեջ։ Ես կարծում եմ, որ մարդիկ դա չեն ընդունում։ Ես կարծում եմ, որ մարդիկ չեն ընդունում, որ օրինակ Ադրբեջանի Միլի Մեջլիսի տիկինելի Բեգևան թույլ չի տա, որ սխալվեմ, մարդու իրավունքների հանձնաժողովի նախագահ Զահիթ Օրուջի հայտարարությունը հարգելի խաղաղության դարաշրջանի մասին երազող իմ հարգելի համակարգացիներ, Զահիթ Օրուջը ձեզ բարևներ է ուղարկում եւ ասում է հետեւյալը, որ իրանք զավթել են զենքով Ղարաբաղը, իսկ Երևանը զավթելու են խաղաղությամբ, սա խաղաղության դարաշրջանի այսինքն հիմքային կոնցեպտների, հա, կոնցեպտի, որ աբսուրդ է իրանից, բայց յուրաքանչյուր դեպքում կոնցեպտ է, շատ այսինքն ցայտուն օրինակ է, բայց ես հասկացա, որ այո, դա իլյուզիա է, մարդիկ հասկանում են, հասկանում են։ Գիտեք, տարինակը նա է, տարինակ չի, փաստը նա է, որ այո, մարդիկ հասկանում են, չի կարելի թերագնահատել մարդկանց, մեզնից ավելի շատ էլ կարդում են, նայում են, մեզնից ավելի շատ ուսումնասիրում են, այստեղ խնդիրը նա է, որ մարդիկ, եւ դա մարդու բնազդն է, հարմարվել են այդ իրավիճակի։ Սա նման է մի, տեսեք, երբ որ Աստված ոչ անի, ոչ մեկին թո չկպնի, երբ որ մարդ իմանում է, որ ինքը ծանր հիվանդ է, իր առաջի
Portcuma, voti helni, ce gidem, i-am pate pata tali, că nu mai ești bujiști mod, că nu mai ești bujiști mod. E șateri mod, e gnor tur, la gale, furasma, de la ve, mernume, tăcaț. Toreg, e si merehekov, erehekis, vaelen, toreg, inznit, inchekuz, e nu inisk tanan, tamnere, stipumen, vor tanen, imam, dar nu șidun. Șidunum, asma, per toreg, e smerne. Sa ai fenomenul nevora ai sort zevavorume mătnolorta. Urahanul meu e fenomenul, tona țară în varun, ci de mince n-am ha. Bați martic în tunelov, iravijacă, asmence, togec hangis. Vorovetev, irenț, irenț, ci gidem, padezdu mapreu harevană, asele ghidesnișca. Esi uzuma kotuna khli, esi uzuma kes rekavari, esi uzuma banani, es bzhishka vatna, es bzhishka keznis phoga uzelu, es bzh haskanume, che mtnolort en stegtsum. Hivandi shurj. Yev ayo amena hstak hamema thoginz neren bolor ayn martik, ovker Համոզված եմ, իմ հետ հիմա համաձայն եմ, բայց գիտեք, այդ համաձայնությունը ինքը առոչին չէ, եթե չկա, գոնե ցանկություն այդ հիվանդությունից պարծնես, հիվանդությունը իշխանությունն էլ չէ, այդ էլ ասեմ, հիվանդությունը ներքին այդ զգացմունքն առ, գիտեք, հնազանդություն, լավ հայերեն բարկը, սա հնազանդության ամենավատ տարբերակն է, վատ, որը բերելու է մեզ բոլորիս, եւ նույնիսկ այն մարդկանց, ովքեր հրաժարվել են պայքարից ոչ թե իշխանության դեմ, ընդդիմության դեմ, չգիտեմ ինչի դեմ, պայքարել են, հրաժարվել են պայքարելուց իրանց երեխայի կյանքի համար, սա վերացական բարեր չեն։ Ես կարող եմ ին վրա բերեմ, օրինակ, ին պայքարը, դա նրա համար է, որ երեխեք չմեռնեն։ Ուրիշ պայքար չկա։ Սա այնքան ուղիղ է, մենք պետք է այս միտքը հասնենք։ Ձերքով վրա ձերք հաշել ես, քո երեխեքի կյանքի վրա իրավունք չունես ձերք հաշես։ Դու հիվանդ ես, դու որոշել ես գնաս մեռնես, քո երեխան չպտի մեռնի։ Չպտի մեռնի։ Մեզ տարբերակ չի մնացել, բացի նրանից, որ մարդկանց բնազդի վրա մենք փորձենք այդ բնազդը արթնացնել։ Էլի եմ ասում, մեզ հակ հաշում են իշխանություն, ընդդիմություն դաշտի մեջ։ Բոլորիս են հաշում։ Տարբեր մեխանիզմներով, բայց դրա հետ մեկտեղ այդ քաշելու մեկտեղ, այդ հասարակ պարզ հասկանալի խոսքերը, իրենք պետք է չգիտեմ ոնց, մեջտեղից էլ ճղվենք, պետք է մարդկանց հասցնենք, պետք է մարդկանց հասցնենք, որ ժողովուրդ ջան, ռումբը որ են գավ, ինքը չի նայելու դու ում կոմից ես, ցավս էլ հավասար կոտորվելու ենք, թուրքը որ մտավ, մի տաս հոգի կթողի, տենց ձեռի հետ, բայց մնացածին կոտորելու է, վերջում է 10-ին էլ է կոտորելու։ Դե դի հայ 10-ն էլ թոնեց հույսեր չունենա։ Դե չգիտեմ, կա բայց 10 ուզենան էլ որ այդպես բանը մի չգիտեմ։ Դա չի խնդիրը։ Հասկանում եք, իրականում դա չի խնդիրը, նայա որ եթե հիմա ամպագոր գոր քաղաքական ինչ-որ եզրակացություններ բաներ, մենք շատ ճիշտ բան ենք ասում։ Ես բոլորի հետ համաձայն եմ, բոլորի անխտի։ Բայց ես մարդիկ նայում են հիմա մեր եթեր, ասում են, ախպեր նստած հավաքված, ինչ եք ասում, վատա, հա վատա, վատա, սենց հա, հարմարվել եմ, թողեք ես իմ նոր տարին անեմ, թողեք ես գնամ, մեռնելու ենք թքած, այ ես է գաղափարախոսությունը այսօրվա, եւ մտնոլորտը փոխել, միջավայրը փոխել եւ ծնել, չգիտեմ, չծնել, տամ, ինչ-որ, հա, ինչ-որ պրոցես սկսել, հնարավորը միայն եւ միայն, երբ որ մարդուն արթնանումը ինքնապաշտպանական բնազդ 88 թվականին ինքնապաշտպանական բնազդ արթնացավ, երբ որ Սունգայիթի կոտորած ժողովրդի դարդը բոլոր իրանցով անցկացին, պատկերացնեն, որ երեխուն թուրքը արմատուրով ծակում է, այդ էին պատկերացնում մարդիկ, մարդիկը չէին դուրս եկել ինչ-որ ասենք մեծ, այո, գաղափարախոսությունը ազգային շատ կարևոր է, բայց իր հիմքում մարդկային բնազդն է։ Մարդիկ նստած տունը դուս էին գալի օպերայի հրապարա, գիտեք ինչի համար, որովհետև չէին ուզում, որ իրա, չգիտեմ, մարդը դուս էր գալի հրապարակ, որ չէր ուզում, որ ինչպես Բաքվում,
իրա հարսին կապեն Պագրիշկին, բենզինը տան վառեն, դրա համար էր ինքը դուրս գալու։ Վերջ, պրծավ, ինչ ուզում ենք, մենք պատմենք, խոսենք, ասենք, միակ տարբերակը նայա, եթե դու որոշել ես, պայմանական ինչ-որ մարդ, հոգնել ես կռվելուց, հոգնել ես պայքարելուց, ոչ մեկին չես հավատում, բայց գիտես, որ թուրքը խփելու ես, իրեն գիտեմ, որ խփելու ես, քու համար չես կռվում, գնա երեխուդ համար կռվի, չկա ուրիշ տարբերակ, վերջ։